Ընդամենը երկու օրից Հայաստանում կնշվի քաղաքացու օրը։ Փաշինյանի եւ նրա թիմակիցների իշխանության գալուց շուրջ 1 տարի անց 2019 թվականի մարտին։ Իրեն հեղափոխական հրճակած կառավարությունը լրացում կատարեց տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում եւ ապրիլի վերջին շաբաթ օրը հրճակեց Հայաստանի Հանրապետության քաղաքացու օր։ Անցնող տարիներին քաղաքացու օրվան նվիրված միջոցառումներն իրենց ծավալով ամենամասշտաբայինը եղել են 2019-ին։ Այդ տարի քաղաքացու օրվա տոնակատարությանը մասնակցում էր նաեւ Փաշինյանը։ Երևանում Մաշտոցի պողոտայում խորովածո ներին օգնելով, խորհուրդներ տալով եւ շնորհավորելով։ Պարոն վարչապետ, Իջևանի խոզա։ Սկացի, անուշ։ Այսօրվա օրվա ընթացքում դեմ չեմ լինի, եթե սենց բանի Մաշտոցի փողոցային սենց մաղանները շարաբերեն ու խորովածը։ Անենց որ ով որ էսպիսի գաղափար ունի, թող չկաշկանդի։ Ես անկեղծ ասում եմ, ինքս անեի, բայց դե սենց գիտեք որ բազմաթիվ սահմանափակումներ Իդեպ Փաշինյանը կառավարության իստում օրենքի լրացումների քննարկման ժամանակ քաղաքացու օրը համեմատել էր հայ առաքելական եկեղեցու տաղավար տոների հետ։ Որևէ հատուկ ոչ աշխատանքային օր չի նշվում, այլ նշվում է ապրիլի, հա՞, տաղավար տոն, շատ լավ։ Տաղավար տոն, շատ լավ։ Անցնող 5 տարիներին քաղաքացու օրը մեծ շուքով նշվել է միայն 2019 թվականի ապրիլի 27-ին։ Միջոցառումների կազմակերպման համար այդ տարի կառավարությունը 124 միլիոն դրամ էր հատկացրել։ Այդ օրը Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում կազմակերպվել էին մի շարք միջոցառումներ՝ Վասկի, Բրոնզկամարտի, Սուսերամարտի մրցումներ, տարբեր թեմաներով քննարկումներ եւ բոլորն էլ մեկ կարգախոսով՝ «Միտքդ վառ պահիր»։ 2020 թվականին տոնը չնշվեց, պատճառը կորոնավիրուսի համավարակն էր, ու թեև փետրվարի 17-ից մեկնարկած համանդրական փոփոխությունների քարոզարշավին հացքում Նիկոլ Փաշինյանը գյուղեգյուղ քաղաքի քաղաք ընկած հայտարարում էր, թե կորոնավիրուսն ում շուննա, որ մի հատ էլ մեր կյանքում խնդիրներ առաջացնի, կամ էլ ու այդ կորոնավիրուսներին իրար հետ հատիկ-հատիկ պինցետով հանելու ենք, տնական արաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք եւ ուղարկենք իրանց գործերին։ Եվ կորոնավիրուսի համավարակը մեր հանրապետության դուրն էլ թակեց իր բազում խնդիրներով, մարդկային հազարավոր կյանքեր խլելով։ 2021-ին քաղաքացու օրը համընկավ ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա ապրիլի 24-ի հետ եւ որոշվեց այն նշել ապրիլի 25-ին։ Այդ օրը նշանավորվեց նրանով, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական ներկայացրեց վարչապետի պաշտոնից, որպեսզի իրավական հիմք ստեղծեր հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցելու համար։ 2022 թվականին պետական բյուջեով քաղաքացու օրվա տոնական միջոցառումների համար որոշվել էր հատկացնել 40 միլիոն դրամ եւ հայտարարվել էր համապետական շաբաթօրյակ։ Այս տարի եւս կառավարությունը պատրաստվում է քաղաքացու օրը նշել եւ այդ նպատակով ապրիլի 29-ին Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում եւ Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում ընդհանուր առմամբ 66 համայնքում կկազմակերպվեն միջոցառումներ։ Միայն պետք է հասկանալ, թե որ քաղաքացուորն է նշում շրջափակման մեջ գտնվող, թշնամու ուղիղ թիրախի տակ հայտնված, սեփական հայրենիքը կորցնելու շեմին գտնվող, ոստիկանների բռնություններին ենթարկվող քաղաքացու, կամ գուցե միայն իշխանությունից հետո պաշտոններ ստացած բարձր պարգևավճարների արժանացած քաղաքացուորն է։ Գնահատականը թողտա հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացին։